Արգել ինկերներ, ողջույն, եթերում խաչիկ վլոգն է, այսօր հրաշալի տրամադրություն ունեմ, դրսում անպամած է, բայց շատ տաք հոտը, հիանալի, գրեթե ամառային արդեն, շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք այսօր զրուցելու, որը կհետաքրքրի բոլորին առանց բացառության, քանի որ այսօր ես իմ սեփական փորձից ներկայացնելու եմ ձեզ, թե ինչպես կարելի է նիհարել ոչ թե ժամանակավոր, այլ մշտապես եւ չաղանալու դեպքում արդեն երբեք չլինել այնպիսի չաղության, ինչպիսին դուք ամենասկզբում եք։ Ձեզ կհետաքրքրի, թե երևի թե ինչ եմ ես հիմա ասում, հա, ինչպես է դա հնարավոր։ Այո, դա հնարավոր է, որովհետև մարդու օրգանիզմը նույնպես ունի այսպես կոչված պահպանիչ, պահպանողական սահման, որը հատելու դեպքում մարդը կտրուկ նիհարում է, իսկ ճիշտ կտրուկ չաղանում է ներողություն, իսկ ճիշտ կանոնակարգերին հետևելու պարագայում, իհարկե նիհարում է, այսպես ասած, հուր հավիտենական։ Ինչ է սա նշանակում, տեսեք, ես հիմա ձեզ կներկայացնեմ մի քանի նկար, թե ինչպիսին է ես առաջ եւ ընթացքում, ժամանակի ընթացքում ինչպիսին է ես դարա եւ դիետա պահելուց հետո ինչպիսին է դարա արդեն դիետայից հետո։ Դիտեք այդ նկարները, որից հետո կշարունակենք։ Այսպիսով, հարգելի ընկերներ, նախ ասեմ, ես հիմա ներկայացնելու եմ գրեթե բոլոր կետերը ճիշտ նիհարելու եւ միանգամից ասում եմ, որ ճիշտ նիհարել չի նշանակում դիետա պահել։ Հենց այս պահից սկսած մոռացեք այդ արտահայտությունը, դիետան պարզապես վնասում է եւ խափանում է մարդու մարսողական համակարգը, խափանում է մարդու հոգեբանությունը, մարդու ստամոքսի աշխատանքը, առաջնահերթ լյարդի աշխատանքը, դա պարզապես հիմարություն է։ Միանգամից ձեզ խոստովանեմ, այսպես որ ձեզ խափել են, ասելով, որ դիետա պահեք ու կնիարեք, դիետա պահելով դուք չեք նիարելու, դիետա պահելով դուք հյուծվելու եք եւ հոգեբանորեն լինելու եք շատ ճնշված, քանի որ գիտակցելու եք, որ ձեզ ամեն ինչ ուտել չի կարելի, որ հանկարծ չչաղանաք։ Ես հիմա կկոտրեմ ձեր պատկերացումները եւ կասեմ, որ դու կարող եք ուտել ամեն ինչ, ինչ կցանկանաք, սակայն ճիշտ տրամաբանության հետևանքով դուք երբեք ու երբեք չեք չաղանա։ Այսպես ներկայացնում եմ նիհարելու իմ դրույցները, դուք տեսակ նկարը, դուք տեսակ, թե ինչպիսին է ես առաջ, կարծես մի փչած ինչ-որ խուչիկ լինեի, ժողովրդի լեզվով ասած, եւ ինչպիսին է դրանից հետո դուք նույնպես տեսակ, եւ ինչպես դա ինձ մոտ ստացվեց, պատմում եմ, սկսենք դրանից։ Ուրեմն ես մի դիետա եի գտել, որը ասում էր, որ դու կարող եք նիարել շատ արագ 7 կիլոգրամով եւ այլն, ինչպես եւ այլն, այսպես։ Ես առաջ շատ-շատ էի ուտում, շատ-շատ, պարզապես աննկարագրելի շատ, ես շատ էի սիրում ուտել, հատկապես հաց, թարմ հաց, ինչը պետք է ճիշտ ձևով ուտել եւ թթխմորով հացը ներողությունը, խմորիչով հացը ընդհանրապես բացառել կարելի է ձեր ռացիոնից եւ ինչ էի անում ես, ես չափից դուր շատ էի ուտում եւ առաջ, քան որ չէի հասկանում ինչ պրոցեսներ էր տեղ ունենում, հիմա հասկանում եմ, ես թույլ չէի տալիս, որ իմ ստամոքսը պարզապես կատարեր իր գործողությունը, պարզապես հանգիստ աշխատեր
ինչը առաջացնում էր վկնածություն, չաղություն, ճարպեր, ես որովհետև տեղիցս էլ չէի շարժվում, այդպես մի խայտառակ վիճակ։ Արդյունքում այդ դիետակոչվածը, որ ես պահեցի 7 օր, բերեց ինձ իհարկե լավնի արելու, սակայն ինչպես ցանկացած դիետա, այդպես էլ այդ դիետան ժամանակավոր էր, ուներ ժամանակավոր էֆեկտ, և ժամանակի ընթացքում ես իհարկե որոշ չափով չաղացա, իհարկե ոչ այնպես, ինչպես նախկինում էի, սակայն ասեմ, որ դա որևէ նշանակություն չուներ դիետայի։ Եվ ինչ բերեց դա ինձ, դա ինձ բերեց մի շարք խանգարումների, դա ինձ բերեց իհարկե ինչպես օգտակար բաներ տվեց ինձ, այնպես էլ հակառակը, և օգտակարներից միայն այն կնշեմ, որ ինձ մոտ առաջացավ զսպվածություն, այսինքն ես կարողացա կոտրել այդ դիմադրողականությունը, կոտրել այդ ցանկությունը անդադ ուտելու, և իմ ուղեղը սովորեց հենց նրան, որ ես արդեն ասացի, լավ կողմերից այն էր, որ ես ձեռք բերեցի դիսցիպլինա կոչվածը և սկսեցի քիչ ուտել, արդեն չէի լուզում ուտել, որտեղ ստամոքսես փոքրացել էր և ուտում էի չափի մեջ, և դա ինձ լիովին հերիքում էր։ Այդ տեսակետից դիետան, այո, շատ օգտակար է, սակայն այն պարունակում է մի շարք վնասակար ատկություններ, ինչպիսիք են ստամոքսի խանգարումները, հորմոնալ խանգարումներ, մի շարք հոգեբանական ճնշումներ, երբ դու գիտակցում ես, որ քեզ դու ուզում ես ուտել, բայց քեզ չի կարելի ուտել, իսկ ով է ասել, որ չի կարելի, կարելի է ուտել ամեն ինչ, ես ձեզ ասում եմ բարի սուղի իմաստով, և նիհարել ու նիհարել։ Այսպես հիմա վերցրեք թուղթ ու գրիչը, խնդրում եմ, մոռացեք դիետաների մասին ընդհանրապես, և ես այս պահից բացում եմ մի գաղտնիք, եթե դուք ուզում եք նիարել, դուք պետք է ճիշտ ծնվեք, այլ ոչ թե ծնվեք քիչ, ծնվել ճիշտ, ծնվել քիչ, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Այսպիսով միանգամից համար մեկ կետը խնդրում եմ գրեք, միանգամից շատ ուտելը չեք դադարեցնում, կբերի գլխապտույտների ճնշման ընկնելուն, կբերի վատ տրամադրության, կբերի ստամոքսի խանգարումներին, ուրեմն, եթե դուք շատ եք սնվում, օրինակ, առավոտյան ուտում եք 3 ձու, այսօրվանից ուտում եք 2-ը, վաղվանից ուտում եք 1-ը, և 1-ից 3 օրվա ընթացքում այդ ցանկությունը անդադ ուտելու կկոտրվի, ես ձեզ 100%-ով եմ ասում, քչացնում եք մանրից, այսինքն շատ քիչ մարմանդ, այսպես գուշ առանց շտապելու, որպեսզի որևէ դեպքում չնեղացնեք ձեր ստամոքսին, դուք կտեսնեք, թե ինչ անվտանգ ճանապարհ է դա, և դուք անգամ չեք էլ զգա, թե ինչպես է ձեր ստամոքսը փոքրանում, և դրանով իսկ հանդերձ դուք սոված չեք մնում, ուրեմն սա մեկ, ֆիքսեցինք, քչացնում ենք շատ ուտելը, շատ զգուշ, օրը օրի վրա մեկ գթալ ավելի քիչ, այսպես կանվանում։ Հաջորդ կարևորագույն քայլը, որևէ կարակ, ճարպային բաներ մաքսիմալ քչացնում ենք, քանի որ դա ոչ միայն կապ ունի ճարպի գոյացման, այլ նաև սրտի շատ վատ աշխատանքի և մի շարք խնդիրների հետ։ Աշխատեք մաքսիմալ քիչ օգտագործել կարակ, յուղ և այլն, բուսայուղ, աշխատեք սնվել միմիայն, այսպես հողից դուրս եկած բնական ուտեստներով, բանջարեղենով, շատ միս օգտագործեք ցանկացած, ինչ ուզում եք, սակայն ցանկալի է, որ միսը լինի եփված, կարա լինի եփված սովորական տավարի միս, նույնիսկ յուղով, դա օգտակար է։ Հանգիստ հավեսով ուտում եք, ես ձեզ անկեղծ եմ ասում, ողջ նպատակը մարդուն նիհարելու այն չէ, որ ինքը դիետա պահի, այլ այն է, որ ինքը ճիշտ ծնվի, և քիչ-քիչ այսպես քչացնի, շատ քիչ, և ուտի այն, դրանով իսկ հանդերձ, ուտի այն, ինչ ցանկանում է իր սիրտը ուտել, այսպես եմ անվանում, այսպես քչացնելու պարագայում
դու կարող ես կշեր գնել, կարող ես կշրվել, որտեղ ցանկանա։ Ես ձեզ հենց այս պահից խոս սա ինչ էր։ Այս պահից խոս տանում եմ, որ 10 օրվա ընթացքում կամ 7 օրվա ընթացքում, նայած օրգանիզմի, նայած ունակությունների, նայած գենետիկայի, դուք առնվազն 3-ից 4 կիլոգրամ քաշ եք գցել։ Միայն այսպես ծնվելով, դեռ ես չեմ ասում շարժվել, չշարժվել, ինչ անել, շարունակում ենք կետ համար 2, մոլուցկը ծնվել գիշերը, կտրուկ դադարեցնում եք, քանի որ դա ուղիղ վնաս է ստամոքսին, ստամոքսը ծանրաբեռնվում է, չի կարողանում հանգիստ և հանդերտ կատարել իր ֆունկցիան, դա ծանրաբեռնում է աղիները, դա ծանրաբեռնում է սիրտը, դա ծանրաբեռնում է լյարդը, դա ճարպեր է կուտակեցնում, առաջացնում է ճարպեր և որևէ օգու դրանից չկա, քանի որ այն վարկածը, որ դուք սովածանում եք գիշերը, դա ընդհանրապես ուղեղի սովորություն է, այդպիսի բան գոյություն չունի, ես ձեզ 100% եմ ասում։ Ինչպես ցանկացած ուղեղի մարզում, այնպես էլ այս մարզումը կարելի է սովորեցնել ձեզ այնպես, ինչպես դուք եք ցանկանում, որ ճիշտ լինի, և սկսում եք այսպես, ինչպես վերացնել գիշերը սնվելու այսպես սովորություն։ Եթե դուք նայում եք ժամին, ժամը 12-ն է գիշերվա և ձեր սիրտը ինչ-որ բան է ուզում ուտել, դուք ուտում եք արդեն հաջորդ օրվանից սկսած, ժամը ոչ թե 12-ին, այլ 11-ին, ուտում եք շատ քիչ, մի քիչ ձեզ վատ կզգա առաջին 2 օրը, որովհետև ձեր ուղեղը դեռ չի սովորել այդ պրոցեսին, այնուհետև ուտում եք 10-ից 30-ին, այնուհետև հաջորդ օրը ուտում եք 10-ին, այնուհետև հաջորդ օրը 9-ից 30-ին, և այդպես շարունակաբար դուք կտեսնեք, որ արդեն դուք գիշերը ուտելու որևէ ցանկություն չունեք, քանի որ սովորացրել եք ձեր ուղեղին արդեն սնվել այն ժամին, երբ դուք սնվում եք, սա մաքսիմալ էլեմենտար է, չեք հավատա, բայց ես ինքս եմ անցել այս ճանապարհով, ես շատ լավ գիտեմ, որ մենք ենք թելադրում մեր ուղեղին, այլ ոչ թե մեր ուղեղը մեր։ Ուստի դուք կարող եք դաստիարակել այս դիսցիպլինան ձեր մեջ և արդեն ինչպես նշեցի, քչացնել ժամանակահատվածը, սա երկրորդ կետն էր, առաջին կետը քչացնում ենք ուտելու քանակը, երկրորդ կետը քչացնում ենք ժամանակահատվածը 30-30 րոպե ավելի կրճատ, այսպես 2-3 օրվա ընթացքում ձեր բոլոր այսպես նոր դիսցիպլինաները արդեն կմտնեն ուժի մեջ, ձեր ստամոքսը կսկսի փոքրանալ և դուք կսկսեք հասկանալ, որ դուք կարողանում եք տիրապետել ինքներդ ձեզ և սնվում եք քիչ-քիչ արդեն էլ ավելի ճիշտ։ Ինչ վերաբերում է ուտելուն, կերեք այն ինչ ուզում եք, ես արդեն կրկնեցի, եթե դա խորոված է, հանգիստ կերեք, ձուկ է, հանգիստ կերեք, միս է, կաթնաշորը, ինչ ուզում է լինի, միայն թեթևակի քչացնում եք խմորիչով հացը կամ առասարակ բացառում եք ձեր կյանքից, խմորիչով հացը փոխարինեք կամ թթխմորով հացով կամ լավաշով, էլ ավելի ճիշտ կլինի, կամ դիետիկ հացերով, որոնք վաճառվում են, սև հացը, բարեդինսկի խլեբ կոչվում է ռուսերենով, շատ համեղ է։ Անցնում ենք հաջորդ կետին, հաջորդ կետը դա քայլելն է, քայլել, վազել, առասարակ շարժում, որը կալորիաներ է այրում և տեղի ունենում նյութափոխանակության պրոցես, որի արդյունքում ձեր օրգանիզմը սկսում է օգտակար կերպով հյուծվել, օգտակար կերպով, անվնաս կերպով հյուծվել և դուք սկսում եք նիհարել, սակայն այդ ընթացքում պետք է շատ ջուր խմեք, ջուրը շատ կարևոր է նյութափոխանակության համար և ցանկալի է ոչ թե ծորակից եկող ջուր, այլ խանութից գնաց բնական աղտուրի ջուր, դա նույնպես մեծ դեր է խաղում նյութափոխանակության մեջ։ Հաջորդ կետը, ինչ է նշանակում դեղեր խմել, որ նիհարենք, ես ձեզ միանգամից ասում եմ, երբեք նման բան չանեք, երբեք ձեր կյանքում նման բան չանեք դեղ խմեք նիհարելու համար, որովհետև դա պոտենցիալ թույն է և կարող է առաջացնել
կամ գրգռել քաղցկեղածին տարերը, կլետկաները, այսպես ասած, բջիջները ձեր օրգանիզմում եւ հեչ լավ բանի դա չի բերելու, այնպես որ լսեք ինձ հենց այս պահից եւ անմիջապես դադարեցրեք այդ հիմարությունները, դադարեցրեք այդ միայն յոգուրտ եւ միայն խնձոր ուտելը, դա հիմարություն է կատարյալ։ Ես ձեզ տալիս եմ գաղտնիքը այն բանի, թե ինչպես կարելի առողջ, անվնաս եւ շատ արագ կերպով նիհարել ուտելով ցանկացած բան, ինչ ցանկանում եք։ Հաջորդ կարևորագույն ֆունկցիան հետևյալն է. Եթե դեռևս չեք կարողանում տիրապետել ձեզ եւ քչացնել ձեր սննդակարգը այնպես, ինչպես ես նշեցի, գթալը գթալի վրա կամ ժամը ժամի վրա, ոչ թե կամ այլ եւ, դու կարող եք օգտագործել հետևյալ կանոնակարգը. Կարող եք մեկ օր շատ հանգիստ ազատ ուտել, լիքը ուտել այն, ինչ ուզում եք, եւ հաջորդ օրը ուտել շատ քիչ եւ կանոնակարգված։ Այդ պարագայում ձեր օրգանիզմը նույնպես եւ ձեր ուղեղը նույնպես կհասկանա, որ դուք ուզում եք նիհարել, եւ առաջին օրվա կերածը, այսպես ստամոքսը հանգիստ կերպով կմարսի եւ նյութափոխանակություն տեղի կունենա արդեն երկրորդ օրը։ Պարզեր, չէ՞, մեկ օր լավ ուտում եք, ինչ ուզում եք, հաջորդ օրը շատ քիչ եք ուտում արդեն սահմանափակ, հաջորդ օրը էլի շատ եք ուտում եւ մյուս օրը էլի սահմանափակ։ Սա էլ է տարբերակ բոլոր նրանց համար, ովքեր դեռևս չեն կարողանում տիրապետել իրենք իրենց եւ թեթևակի քչացնել այն ամենը, ինչ իրենք ուզում են ուտել։ Հաջորդը, ինչի մասին ես ուզում եմ այսօր խոսել, հաջորդ կետը, դա կայանում է նրանում, դա մի փոքր հոգեբանական կետ է այսպես, որը կայանում է նրանում, որ նիհարելը ոչ թե ստամոքսի, այսինքն ստամոքսի հետ է կապված, այլ ուղեղի։ Դուք նիհարում եք ուղեղով, ոչ թե ստամոքսով կամ ինչ-որ բան այդ պահպանելով։ Ինչ է սա նշանակում, եթե դուք ձեզ ներշնչեք անընդհատ, որ դուք նիհարեք, դուք ձեզ անընդհատ պատկերացնեք այնպիսի նիհարության, ինչպիսին դուք կաք, դուք շատ արագ կսկսեք հալվել, եւ ես ձեզ մի գաղտնիք բացեմ, որ ինձ այդ չաղ լինելուց հետո եւ այդպես նիհարելուց հետո ես շատ երկար դեռ չէի չաղանում, եւ մարդիկ մտածում էին, այ մարդ, ի՞նչ ա եղել ես խաչիկին, էլ ես ի՞նչ անում, դեղեր ա խմում, ի՞նչ անում, սենց միանգամից չաղացավ հիվանդա, ինչը կամ չգիտեմ, ինչ-որ հիվանդություն ա տանում, որ չի կարողանում չաղանա նորից, անդադի, մի խոսքով։ Սակայն այդ ամենից զատ ինձ նաև անում են կոմպլիմենտներ, եւ դա ինձ միայն հաճելի էր։ Ինձ անդադ ասում էին, նիհարեց, հա, այսպես նիհարեց ու նիհարեց, ով տեսնում էր ասում էր, ո՞նց ես նիհարել, հարց էին տալիս։ Ես այն ժամանակ չէի պատկերացնում, շատ լուրջ չէի վերաբերվում այդ ամենին, եւ ընդհանրապես ասում էի, դիետա եմ պահում եւ նիհարել, հա։ Սակայն մի հարց տամ ձեզ, այդ ինչի՞ եմ ես դիետա պահում ու նիհարում, իսկ մնացած բոլորը, ովքեր այդ նույն դիետան պահում են, չեն նիհարում։ Կարծում եմ ես այսօր արդեն ապացուցեցի, որ այստեղ խնդիրը դիետայի մեջ չի, այլ հոգեբանության եւ ճիշտ սնվելու, որը ես ձեզ այսօր կետ առ կետ ներկայացրեցի։ Նաև խոսեմ քաղցրի մասին, շաքարավազի մասին, ինչ-որ միֆեր են պատտվում, որ շաքարավազը բաց կատեգորիկ արգելվում է նրանց, ովքեր ուզում են նիարել, դիետա են պահում։ Անգամ չեք էլ պատկերացնի այդ հիմար արտահայտության ողջ մասշտաբը, որովհետև եթե մարդը չօգտագործի քաղցր, ինչ տեղի կունենա իր հետ։ Այս հիմար թեզը հորինողին խորդ կտամ մի լավ մտածել մարդկանց խորտալուց առաջ, նոր հիմարություններ տարածել ու փորձել ասել, որ քաղցրը կատեգորիկ չի թույլատրվում այն մարդկանց, ովքեր ուզում են նիարել։ Մարդ եթե չօգտագործի քաղցր թույլատրելի չափաբաժնի մեջ, մարդ իրեն առնվազն շատ վատ կզգա, շատ վատ, որովհետև կարևորագույն մասնիկ է քաղցրի օգտագործումը մարդու ու
ուղեղի սնուցման և լավ տոնուսի ապրելակերպի համար։ Մյուս հիմարությունը ինչ եմ ես այսպես արտահայտվում, որովհետև ես 100%-ով գիտեմ, որ այս ամենը հիմարություն է, ինչ ես ասում եմ, մյուս հիմարությունը աղջ օգտագործելն է։ Գիտեք, այսպես պատասխանեմ ձեզ, ցանկացած համեմունք, այդ թվում նաև աղ ու շաքարավազ օգտագործելը միշտ ճիշտ է անդրադառնում օրգանիզմի կայուն զարգացման և կայուն աշխատանքի վրա, եթե մենք օգտագործում ենք այդ ամենը թույլատրելի սահմաններում։ Եվ ցանկացած ամեն բան, եթե դուք սխալ օգտագործեք չթույլատրված, օգտագործեք նորմալից շատ, այդ ցանկացած բանը ձեզ իհարկե կվնասի։ Դրա համար պետք է կենտրոնանալ նրա վրա, որ աղ ու շաքարավազ չի կարելի այն մարդուն, ով ուզում է նիարել։ Մարդուն կարելի է ամեն ինչ և պետք է ամեն ինչ, բայց չափի մեջ։ Եվս մեկ բանի մասին եմ խոսում և երևի թե այսօր ավարտենք։ Դիետա և, այսինքն դիետա չի թույլատրվում պահել բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն գերության արտահայտված խնդիր ու մոտա գենետիկ է և ովքեր շատ չաղ են, հա, այսպես շատ գեր են և ակնհայտ խնդիրներ ունեն առողջության հետ, նրանց պետք է հատուկ թերապիա, որը ձեզ արդեն կասի ձեր մասնագետը, ես որևէ բանով չեմ կարող օգնել, սակայն իմ հորդորը շատից քչացնել, շատ քիչ կբերի նրան, որ ուցե նաև այդ կարգի մարդկանց նույնպես այս ամենը կարող է օգնել։ Սակայն ես որևէ բան չեմ երաշխավորում, որովհետև կրկնում եմ, դա արդեն հիվանդություն է և այդ հարցով պետք է լուծե, այդ հարցով պետք է զբաղվեն արդեն բժիշկները։ Ուստի երևի թե այսքանը ես նախատեսել եմ այսօրվա համար, դուք ինքներդ դիտեցիք իմ նկարները և տեսաք ով է ես, ինչ չաղ էի, 90 կիլոգրամի մոտ էի 83-84, հետո դեռ 68, այսպես։ Իհարկե առողջությանս գնով, որտեվ ես չէի հասկանում, որ կարելի էր ուտել ամեն բան ինչ ուզում ես, բայց ուտել ճիշտ։ Եվ իմ գիտելիքով ես կիսվում եմ հիմա ձեզ հետ, սպասում եմ ձեր ակնկալիքներին, սպասում եմ ձեր գնահատականներին, մի հավատացեք բոլոր այն շարլատաններին, այսպես ասած, ովքեր ձեզ խաբում են և ասում են, թե դեղեր պետք է խմեք, ովքեր ձեզ ուզում են վաճառել փորձված դիետաներ, որոնց դիմաց դուք գումար եք վճարելու, հա, խաբնված լինելով։ Ես ոչինչ չեմ ուզում իմ տված գիտելիքների դիմաց, ես ուզում եմ, որ դուք լինեք երջանիկ, ես ուզում եմ, որ դուք համոզված լինեք, որ ես չեմ խաբում ձեզ, որ դուք զգաք ձեր մաշկի վրա, այսպես ասած, որ իմ խորհուրդները ձեզ 100%-ով օգնում են, ուստի նիհարելու ճիշտ պրոցեսը այն չէ, որ դու ամեն բան չես կարող ուտել, այլ այն է, որ դու պետք է սնվես ճիշտ։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը, մինչ նոր հանդիպում։